Հավանաբար դուք արդեն տեղյակ եք, որ սկսվելու է կարգով նախատեսված գործընթաց, որը վերաբերվում է ազգային ժողովի պատգամավորի բացակայություններին։ Այսինքն մանդատի մի րոպե, Սերժ Սարգսյանը չի չարաշահել իր լիազորությունները, ինչ է նշանակում ՀՅԴ խմբակցությանը նման կոչ անել։ Ինքը կուսակցության ղեկավար է եւ այսօր կուսակցության խորհրդի նիստ էր եւ ոչ թե այլ պետական մարմնի նիստ էր, կուսակցության ղեկավարը կուսակցության խորհրդի նիստում կուսակցության պատգամավորների համար իրավունք ունի եւ պարտավոր է առաջարկություն անել։ Կարևոր է խոսքը վերաբերվում է նրան, որ բոլոր յուրաքանչյուրի գործողությունները պետք է տեղավորեն օրենքի մեջ։ Եվ եթե ձեզ մոտ բազմաթիվ անգամ հարցեր են առաջացել, ինչու չի սկսվում նման գործընթաց, որովհետև եթե քաղաքական գործիչ է, եթե որևիցե մեկը խոսում է ազգի անունից, պետության եւ պետականության անունից, խոսում է պարլամենտարիզմի անունից, օրենքի անունից, ապա պետք է դա առաջինը պահանջի իրենից։